Հարգելի հեռուստատեսողներ, ունենք հեռախոսա զանգ։ Այո։ Բարի ձեզ, Տիգրան Կարապետյան։ Բարի ձեզ։ Շնորհավորում եմ ձեր ամանորը եւ սուրբ ծնունդը։ Ձերն էլ։ Եվ ձեր ամբողջ ԱԼՄ Holding-ի անձնակազմին նույնպես ցանկանում եմ ձեզ առողջություն, երկար կյանք եւ բազմաթիվ հաջողություններ։ Կարելի է մի երկու տող։ Համեցեք, համեցեք, համեցեք։ Մարդիկ ծնվում են մեղավոր դարձած, մեղքի բնության հետքերով լցված, ու ամբողջ կյանքում ապրում են աճում, և դառնապտուղ մի ծառ են դառնում, պտուղներն անհամ, օձի թույնով լի, ճյուղերը փշոտ, ծառը մահվան լի, ապա աճում են, կրկին բազմանում, ու գիտեք, անթիվ պտուղներ ծառի, մեղքի բնության հետքերն են թողնում, և եթե այդպես ծառը թողնվեր, այս երկրագունդը մի պտղակորույս աշխարհ կլիներ, կորուստ էին գնում բազմաթիվ մարդիկ, սերումն աշխարհի, օ, մարդիկ, լսեք, կանգ առեք մի պահ, ետ նայեք ապա, նայեք այն ձին, որ գանահարված, խաչին է գանված, քրտինքն է պատել մարմինը նրա, արյունը կարծես դեմքի ցոսելով, մեծ գետ է դարձել, հոսում է հոսում, և եթե լսեք ձեզ բան է ասում, ասում է, կանգնեք, հերիք է հերիք, բավ է ինձ տանջեք, նայեք իմ մարմնին, որ նրա վրա գետ մի տեղ անգամ կենդանի չկա, ողջ մարմինս տես, վերքով է պատված, ու քո մեղքերը վրաս են դրված, ես ձեզ եմ դիմում, ո, մարդիկ, լսեք, միթե դուք էլ եք ինձ գանահարում, չէ որ ձեզ համար ձեր տեղն եմ հաչվել, ո, ես ձեզ համար կյանքս եմ տվել, խաչին եմ գանվել, դա կանքն էր իմ հոր, ինձ նայեք մարդիկ, երբ մեղք եք գործում, իմ մարմնի վրա նոր վերք եք բացում, և արյան հոսքի նոր շիթեր դարձնում, ո, իմ զավակներ, իմ մեծ ու փոքրեր, դե դարեք ինձի, ճանաչեք կամքը, ձեր հոր ու փրկչի, հոգնել եք գիտեմ, դադարեք մեղքից, որ ձեզ մաքրելով իմ արյան գետում, գամ ձեզ տուն տանեմ, ձեզ թագավորներ ինձ համարոծեմ, ու ամեն վարկյան ձայն է այդ լսվում, բալես ինձ լսիր, իսկ դուք չեք լսում, որ աղաղակում է խաչված ու տանջված մեր տերն ու մեր արքան, ու հիմա, թեև երկինքն է նստած, բարեխոսում է ինձ և քեզ համար, բայց միևնույնն է, եթե չլսեք ու չապաշխարեք, կորուստ կգնաք, կներեք պարոնա Տիգրան Կարապետյան, որ մի քիչ երկար է։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, նվեր ունեք մեզ մոտ ստանալում։ Եվ մեր վերջին մասնակիցը 15-րդ համարի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչեր Կարապետյան, ծնվել եմ Ոշականում 1935 թվին, ապրել եմ Ոշականում, ծնողներս հայրս Մշեցի եղել, մայրս Վանից եղել, և եկել ենք Ոշականում, բնակվել ենք, շնորհակալություն եմ հայտնում Ոշականի ողջ հասարակությունից, որ ընդեղ բնակվել ենք մի ընտանիքի պես, մի մարդի պես, մեզ ոչ մեկը ոչ մի նեղություն չի տվել, և իրանց հացով իրաջելով ապրել ենք, մեծացել ենք, և մեր ախպերս հենա մեդալագի երկու փրել մտավ, ես այն ժամանակ 12 տարեկան երեխա էի, աշխատել եմ 12 տարեկան, հոբիկ ոտելով, երեխաներին եմ պահել, ինչ արեսօր էլ աշխատում եմ,
ինչ ասեմ։ Զուզան կարապես ջան, շնորհակալություն եմ հայտնում բոլորիս։ Օշականի գյուղապետից շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր անձնակազմից։ Ես բոլոր անձնակազմից, որ ես վերջի մարդը ես եմ մնացել, որ այսօրվա վիճակով ալումների բոլոր անձնակազմի շնորհակալություն եմ հայտնում։ Ողջունեմ։ Սկսենք խաղը։ Սկսենք։ Արգելի ռազմիկ շոկե կարշը կանգ առավ Մասիսում, Մասիս Կայարյան, Մասիսներին ողջունում ենք, և հարց պետք է ուղեմ, հեշտ հարց է, ուրեմն Հայաստանի մայր գետը, կա նաև կնոջ անուն այդպիսի, լրություն, մայր գետը, Հայաստանի մայր գետը, իմ կարծիքով երևի Քասաղ գետն է, մի մայր գետը։ Չէ, բայց նաև կնոջ անուն է։ Վուրաստան գետը։ Քասաղ։ Քասաղ գետը։ Կնոջ անուն հանդիպել եք։ Քասաղ։ Հա։ Չէ։ Ուրեմն այդ գետը եւ կնոջ անուն է։ Առաջի տարը Ա է։ Արաքս։ Ապրիզ դու, ապրիզ։ Այ մի քիչ ուշում ես, օշականցիները շատ… Մի րոպե, ես գալիս եմ, դե դուք պարանը կփոկեք միկրոֆոնը։ Շուժուխա գինիա, մաքուր երկու տարվա գինիա։ Ահա։ Մաքուր երկու տարվա գինիա։ Դե որ մեկը կասի, որ իրա գինին մաքուր չի։ Ես հավատում եմ, որ դե օշականը բարձր որակի ապրես։ Բաբա ինչ եմ անելու, տելևիզոր եմ տալու, բա ոնց, ես բռնի եմ, որ չասեիր, մեկը կտայի, տելևիզոր այս երիտասարդին։ Շնորհակալություն, թե բոլոր անձնակազմից և դու փրկեցիր ամբողջ մեր Հայաստանին, ինչքան մանուկներ կան, ինչքան երիտասարդ, ինչքան երիտասարդ երեխաներ կան, որոնք որ ունեին գաղապար, երկեին պարելու համար, ոչ մեկը չտիրապետեց, բացի քեզանից Տիգրան Կարապետյան։ Ապրես։ Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստայի տողներ, վերջի հեռախոսազանգը։ Բարև ձեզ, Տիգրան Կարապետյան, ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը, մենք ամբողջ ընտանիքով մեծ հաճույքով դիտում ենք ձեզ և շնորհակալություն ենք հայտնում ձեր հետաքրքիր հաղորդումների համար։ Եթե կարելի է, ողջունեմ ձեզ մոտ գտնվող մեծերին և մեր ամբողջ հայ ժողովրդին։ Համեցեք։ Ուզում եմ ասում քեզ Համոսահյանի «Ինչ կուզենայի» բանաստեղծությունը։ Ինչ կուզենայի։ Ես կուզենայի, որ մարդիկ իրար լավ հասկանային, որ ամեն ծնունդ համաշխարհային փառատոն դառնար և ամեն մի մարդ կորիզ փորձակվեր համաշխարհային։ Ես կուզենայի, որ մարդիկ իրար լավ հավատային, որը իրանից լույս առնեին նրանք և աստղերի պես իրար լույս տային։ Ես կուզենայի, որ մարդիկ իրար շատ վստահեին, որ գլխի վրա պահեին իրար, ուսերի վրա իրար պահեին։ Ես կուզենայի, որ չարհամարվեր զորեղ հանճարին և չկողոպտեր հանճարը նրա։ Եվ առհասարակ, ես կուզենայի, որ ոչ մի անճար չլիներ այս հին աշխարհի վրա։ Ես կուզենայի, որ ուժը չասեր, ոչ թե անիրավ, իրավատիրոջ կամակորությամբ, այլ հնության մեջ ծաղկող ունանությամբ և խորհրդավոր խելքի խորությամբ։ Ես կուզենայի, որ մեծությունը չափեին ոչ թե զենքի տակ պահած զորքերի քանակով, այլ ոչնչացման արհամարանքով, պահված ոգու, դիմաց գունությամբ ու հաղթանակով։ Այսքանը։ Շնորհակալություն, շնորհակալություն, նվերունակ ստանալու մեզ մոտ, իսկ այն ամենը, ինչ որ դուք ասացիք, մենք էլ կուզենայինք, որ չնախանձեին, որ մեկը մյուսին սիրեր, որ եթե համարում է, որ մեկը պակաս է անում, ինքը ավելաներ, որ մարդ կոչվեին և սրտացավ լինեին,
որ ուրիշի մեղքերը փնտրելով իրենց մեղքը նկատեին, շատ բան կուզենայինք։ Մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին, հարգելիներս։